Դատավոր Արուսիակ Ալեքսանյանը կալանավորվել է, դատավոր Ռազմիկ Մարիկյանն է բավարարել ԱԱՑ-ի միջնորդությունը։ Այս մասին հայտնել է Ալեքսանյանի պաշտպան Երեմ Սարգսյանը։ Իհարկե, այլ բան չենք էլ սպասում, քանի որ վերջին ժամանակներում դատարանների եւ դատավորների շուրջ տեղի ունեցող իրադարձությունները միանշանակ ուղղված են հլու հնազանդ դատական համակարգ ձևավորելուն, գրել է Սարգսյանը Facebook-ի իր էջում։ Դատավոր Ալեքսանյանը մեղադրվում է ծառայողական լիազորությունները չարաշահելու համար, նրա գործով անցնում է նաեւ փաստաբաններիկ Ալեքսանյանը, նա մեղադրվում է դատավորին օժանդակելու համար։ Ալեքսանյանն այս պահին ազատության մեջ է, դատարանը այսօր է հրապարակել ու փաստաբանին կալանավորելու միջնորդության վերաբերյալ որոշումը։ Էրիկ Ալեքսանյանը մեղադրանքը չի ընդունում, պնդում է, կատարվողը իրեն լրացնելու փորձ է։